Արդեն գծել է ինձ համար, որ սա իմ երևի կյանքի վերջին շրջանն է, որ ես հիմա ապրում եմ, որտեղ դա սարսափելի բանի միջով եմ անցել։ Որն էր քեզ մոտ այն կուլմինացիոն կետը, որից հետո դու գնացիր հոգեբանի մոտ։ Հետևորդների համար, եթե նայեն ես հաղորդումը, շոկ կլինի, շատ լուրջ դեպրեսիայի մեջ էի։ Մարզերում երազանքները ավելի մեծ են, 16 տարեկանից եկել եմ Երևան, շատ անողոք է եղել Երևանը իմ նկատմամբ։ Անձնական կյանքի մեծ-մեծ սխալներ, որոնք ես չէի հասցնում մարսել, վիրահատությունը, որը որ առողջական լուրջ խնդիր էր, ինքան ծանր էր, որ չեմ հիշում։ Մի օրվա կյանքով ապրում ես, ամեն օր մի օր։ Հիմա քո առողջական բոլոր խնդիրները հաղթահարված են։ Դե ես միշտ պիտի խմեմ այդտեղ քաշը, հենց այն դրա պատճառով ավելացավ։ Ինչպես դու հասար ինքդ քեզ ընդունելու այդ կետին։ Շատ դժվար։ Ես մեղք չունեմ, որ ես այսպիսինը։ Մեկ-մեկ նայում եմ հայլ մեջ, ասում եմ. Հաճելի խաղավարից սկսած, մատուցողից վերջացած, շանսոն երգելու ամեն աշխատանք արել ես։ Շատ հետաքրքիր է ճանապարհին։ Աշխատում եմ այնքան, որ ժամանակին միգուցե թույլ չտա ինձ երազային։ Տոցի վրդելու վիդքոն, չէ՞ Ռուբենի հայտնվելը, ես տղայի։ Ես ու Ռուբենը ունենք նորություն։ Դուք հիմա միասին եք ապրում, թե առանձին։ Աղջիկները աշխարհում երևի ամենաշատն են ուզում ունենալ փոքրիկ փոքրիկներ։ Տպավորությունը, թե ես ունեմ ինչ-որ շատ կարևոր միսիա, որ իմ շուրջը ուրախ լինեն։ Live Room-ն արդեն YouTube-ի իմ ալիքում է եւ այսօր բացահայտելու ենք դերասանուհի Լիանա Վանոյանին։ Ողջույն, Լիանա։ Ողջույն։ Ինչպես ես։ Լավ, դուք։ Լավ, շնորհակալ եմ, բայց ինչի՞ց է դուքի անցար։ Դե կադրից դուրս դու, հա։ Ես ձերում դուք։ Չգիտես ինչու, երբ մարդիկ գալիս հասնում են տաղավար, սկսում են ինձ հետ դուքով խոսել։ Նախ շնորհակալ եմ շատ, որովհետև մենք տեխնիկական խնդիրներ ունեցանք ու դու մոտ 1 ժամ սպասեցիր, շատ համբերատար, թեթև, այնպես որ մենք նույնիսկ չզգանք, որ քեզ սպասացնում ենք։ Առհասարակ համբերատար մարդ ես։ Ինչ որ հարցերում, հա, ինչ որ հարցերում չէ։Գիտակցում եմ, որ տեխնիկական խնդիրը կապ չունի, էլի, այդպես ուզել չուզելու հետ, հա, հանդուրժող եմ շատ։ Երբ քո համացանցային կերպարը նայում ենք, շատերը վստահ եմ քեզնից նույնիսկ վախենում են, ինչու, որովհետև մտածում են, այ հիմա շատ սուր սարկազմով յուրաքանչյուր իրավիճակ կմեկնա բանի։ Հա, ու իրականում գալիս է Լիանա շատ հանգիստ մարդ, շատ դրական մարդ։ Հակասություններ ունես այդ կերպարների հետ, որոնք ստեղծել ես։ Չեմ ստի ու կասեմ, հա, որովհետև շատ անգամներ, երբ որ արդեն իրական կյանքում հանդիպում են, ասում են, մենք ձեզ մի փոքր այլ էինք պատկերացնում, բայց եղել են դեպքեր, հիմա շատ համեստ դեմքով չնստեմ, ես շատ էմոցիոնալ մարդ եմ իրականում։ Հա, լինում է, որ շատ սարդ ձևով պատասխանում եմ։ Կերպարը մասնագիտական ինչ-որ գիտելիքներից դուրս գալով մեկ-մեկ գրոտեսկային է լինում, որ շատ ակնառու լինի այն երևույթը, որի մասին խոսում եմ։ Այն գործունեությունը, որ դու ծավալում ես, ըստ էության բողոք է։ Հումորի լեզվով դու բողոքում ես սոցիալական մի շարք երևույթների դեմ։ Լիանան բողոքական մարդ է։ Ոչ թե ես բողոքող եմ, այլ աչքս ծակում է այդ վատ բաները, երբ որ ես տեսնում եմ, որ դրսում կենթանում խփում են, ես չեմ կարող ասել, ոյ, ես լուրը գնում եմ, ոչ։ Այ այդտեղ միանում է այն ձեր ասածը, որ ձեր քո ասածը, որ լինում է, որ ագրեսիվ, հա, լինում է ագրեսիվ, մի քանի թեմայի շուտ շատ ագրեսիվ եմ ես։ Երեխաներին դուրս է ծեծելուց շատ, շատ պրիմիտիվ է, էլի, որ երեխային չի կարելի ծեծել, անօգնական է, ընդհանրապես բռնության նկատմամբ շատ ագրեսիվ եմ։ Եվ մի փոքր անկանխատեսելի, մի քանի օր առաջ խոսում էի տանը նրա մասին, որ ես վերջապես հասկացել եմ, թե ինչի եմ նպաստում, որ մարդիկ ժպտան։ Դա իմ պաշտպանական ռեակցիան է աշխարհից։ Ես կարծում եմ, որ երբ որ մարդիկ ժպտում են, ժամանակ չեն ունենա կռվելու կամ իրար վիրավորելու։ Ինչից էլ բողոք եմ, միշտ այնտեղ հումոր լինում է, անպայման։ Նույնիսկ ամենացավոտ թեմաների մեջ է լինում, որ մարդիկ ինչ-որ մի քիչ լույսի կողմ գնան։ Յուրաքանչյուրս կա մի կետ, որտեղ դառնում ենք անօգնական։ Այ Լիանան որ դեպքում է դառնում է անօգնականը։ Ես շատ ավելի շատ կետերում եմ անօգնական դառնում։ Ինքս ինձ նույնիսկ չեմ կարողանում օգնել։ Ես անօգնական եմ, երբ զգում եմ, որ նվիրվել եմ շատ սխալ մարդկանց։
երբ որ գիտեմ, որ կարող եմ ինչ-որ մեկին օգնել, բայց այդ պարագայում հնարավորություններս թույլ չեն տալիս, նյութականի մասին չի խոսքը, այն ամբողջովին օգնելու, այդ ժամանակ եմ անօգնական։ Ու անօգնական եմ, երբ որ աշխարհից առանձնանում եմ հասկանալու իմ խնդիրները, չեմ գտնում, այդ ժամանակ շատ անօգնական եմ։ Առանց Աստծո շատ անօգնական եմ, ասեմ կարճ։ Յուրաքանչյուրիս կյանքում դինում են հա իրավիճակներ, երբ նվիրվում ենք ու ունենում ենք հիասթափություն։ Գուցե դիմացինը բոլորովին այլ կերպ մեկնաբանի նույն իրավիճակը, բայց եթե աշխարհում գոյություն ունի մարդ, որը զգացած չլինի նվիրվածության և հիասթափության ցավը, քո պարագայում ո՞րն է եղել ամենամեծ հիասթափությունը։ Շատ են եղել իրականում։ Ցավով եմ նշում, այնպես չի, որ ուրախանում եմ, բայց մեծ մասամբ նույն ձեռագրով են եղել։ Ես կորցրել եմ հատկապես այն մարդկանց, որոնց վրա վստահ եմ եղել, որ երբեք չեմ կորցնի իրենց։ Այդ առաջինն է ցավոտ, հետո երկրորդը սպասելի է, իսկ երրորդը արդեն հանդուրժող ես դառնում։ Անիմաստ է հետո ցավը ապրել և մտածել, թե ինչն ես դու սխալ արել։ Եվ ժամանակահատվածները և մարդիկ շատ կոնկրետ օրինաչափությամբ են գալիս մեր կյանք ու գնում։ Ուրիշ բան, որ ես ունեմ այդպես ներքին կապվածություն, հա, ինձ այնքան բարդ է սովորական իմ սիրելի առօրյա, չգիտեմ, իրից նույնիսկ բաժանվել, առավելապես մարդու պարագայում, բայց հաղթահարելի է, անձնական փորձից եմ ասում, որ հաղթահարելի է, մեղադրել պետք չի, ամենակարևորը դա է, յուրաքանչյուր պարագայում, եթե նույնիսկ քեզ քոչ սպասված ձևով են հրաժեշտ տվել, մեղադրականներ հնչեցնելը կարծում եմ անտեղի ինչ-որ ժամանակի կորուստ է։ Ներքին կռիվները այդ ժամանակ գալիս են արդեն։ Հա, գալիս են, բնականաբար, առավելապես, որ հարազատ մեկն է լինում, առավել մեծ կռիվներ են, բայց պիտի չկորցնես օբյեկտիվության զգացողությունը, այդ շատ կարևոր է։ Երբ որ դու կորցնում ես, այնտեղ ինչ-որ ավելորդ բաներ են սկսում հետդ կռիվ տալ, դու պիտի կարողանաս իրավիճակը կայուն կերպով ընկալել, հասկանալ, մի քիչ տանջվել, որ շատ նորմալ երևույթ է ու դրանից փախչել պետք չի, էլի։ Մեր բոլոր էմոցիաները շատ նորմալ երևույթներ են։ Եվ եթե պիտի տանջվես, պիտի տանջվես, ինչու ոչ։ Ֆիլտրն է մեր, որ մենք տանջվում ենք, թողնում ենք, տանջվում ենք, թողնում ենք, հետո մի օր գալիս, որ մենք ունենում ենք լավ փորձառություն, այդ տանջվելը փոխարինում ենք ավելի իմաստուն քայլերով։ Մենք ուղղակի գնում ենք դեպի ավելի իմաստուն դառնալու մեր կետին։ Իմ տպավորությամբ դու մի փոքր ավելի դրամատիկ մարդ ես, քան մենք տեսնում ենք Instagram-ում։ Իրականում ինչպես է, դու ինչպես քեզ կբնորոշես։ Ինձ հետ երբեք տխուր չի եղել, այսինքն չէ, քեզ հետ կարող է տխուր չլինել։ Բայց ես այլ տարբերակություն եմ, որ այլ տարբերակի մասին երկար մտածեմ։ Ինձ մոտ տպավորությունը, թե ես ունեմ ինչ-որ շատ կարևոր миссия, որ իմ շուրջը ուրախ լինեն։ Իսկ ես ուրախանում եմ, ասեմ պատասխանը, որ մարդիկ ուրախ են։ Իրականում ես այսպիսին եմ, մի գուցե ինչ-որ հարցերում շատ խիստ, էմոցիոնալ, մի գուցե շատ լացկան, չգիտեմ, բայց դրամատիկ չէ, բայց դրամաները բավականին ծանր կարող են վերապրել, եթե իհարկե դրաման իմ պատկերացրած շքեղության դրաման է, էլի, այդ ամեն ինչ բատականգում անձնական կարող է լինել ընկերական, ու այդ ընթացքում մի քանի նոր բաներ էլ ավելանում, ու դու զգում ես, որ ոչ մի լուսավոր կետ չկա այդ պահին, քո կարծիքով չկա, այդ շքեղ դրամա է, երբ որ կողմնան ես մութա։ Հիմա քո կյանքում այդ շքեղ դրաման չկա, որովհետև Ռուբենը, երբ հայտնվեց քո կյանքում, բավականին բարդ էտապ էր քո կյանքի վրա, ինչպես անդրադարձավ իր հայտնվելը։ Ես հանդիպել եմ իմ կյանքում այն մարդուն, ու մասին երազել եմ, ու մասին հենց այդպես էլ պատկերացրել եմ, որ պիտի գա իմ կյանք ազնիվ, ամենակարևորը ինձ համար, ու բարի մարդ։ Երբ որ ինձ հետ անազնիվ էին վարվում, ես ասում էի Աստված իմ, կլինի մի օր գա ինքը, ու ինքը լինի ազնիվ ու բարի։ Ու հետո երբ որ ինքը եկավ, հենց առաջին օրն եմ ես հասկացել։ Իհարկե շատ համ դրամատիկ պատմություն է դա, համ շատ ֆարս է, էլի, որովհետև համ խնդալ էր, համ լացել էր, համ շատ անելանելի իրավիճակ էր, երկրում պատերազմ երկրորդ օրն էր։ Ես որով ընդհանրապես չէի հասկանում, ինչ է պատերազմը, ինչ է լինելու, ու նույնիսկ միտք չկար, ինչի մասն է խոսքը գնում, այսինքն այդ պատերազմական դրության մեջ ես երբեք չէի կարող պատկերացնել, որ իմ անձնական կյանքում փոփոխություն է լինելու, բայց որ իրեն տեսա,
մի տեսակ հարազատ թված ինձ, մենք երկուսս էլ փորձում ենք մեկ-մեկ հիշենք ու չենք հիշում, թե ինչպես է ստացվել այս ամենը։ Ստացվել է այնպես, որ մենք հիմա պատերազմից 1 տարի 7 ամիս արդեն կլինի, հա։ Անց միասին ենք ու ես շատ շնորհակալ եմ, չգիտեմ, Աստծուն, որ ինքը հայտնվեց իմ կյանքում։ Ստացվում է, որ քո այն ամենասիրուն շրջանը համընկել է ամենասարսափելի շրջանի հետ։ Դու որպես աղջիկ կարողացար դա վայելել, թե ոչ։ Հա, որովհետև միակ լուսավոր բաններ այդ ընթացքում։ Վայելելը մի քիչ շատ մեծ ու հնչեղ է ստացվում։ Սփոփիչ էր իր հայտնվելը շատ։ Եթե չլիներ այդ հանդիպումը ու այդ ծանոթությունը, ես չգիտեմ ինչպեսին կամ արդյոք կգայի ձեր տաղավար ընդհանրապես։ Ես շատ ծանր եմ տարել այդ շրջանը, տանում եմ, տանելու եմ իմ հիշողությունները ու իմ աչքի տեսածը երբեք ես չեմ կարող մոռանալ։ Հոգեբանորեն մեծ օգնություն ա եղել, որ դու իմաստ ես գտնում, դու հասկանում ես, որ դու կորցնում ես երկիր, դու կորցնում ես քեզանից փոքր տղաների տարիքով երեխաների, դու չի գիտես վաղը ինչ կլինի, ու քեզ մնում եմ միայն այս գտած հարազատ հոգին, ու իրա հետը չի գիտես ինչ կլինի, է, սարսափելի է, ու դու այդպես մի օրվա կյանքով ապրում ես, ամեն օր մի օր։ Բացի այն, որ երկիր կորցրեցինք, բացի այն, ինչքան մեծ ու սարսափելի կորուստներ ունեցանք, յուրաքանչյուր անհատ ինքն իր օրինակով հասկացավ, որ այսօրը կարող է լինել վերջինը։ Հա, այժմ համակարգը փոխվել է։ Երբ որ ես իմ օրինակով եմ փորձում հասկանալ, ինչպես հետ եկա, պատասխան չեմ կարողանում գտնել ու նույնիսկ չգիտեմ, հետ եկա թե հետ չեկա։ Քո պարագայում ինչպես է։ Կարողացար ամեն դեպքում որոշակիորեն քեզ վերականգնել, թե այն Լիաննան, որը մինչև այդ էր, եւ այն Լիաննան, որը հիմա իմ առաջ նստած է, տարբեր մարդիկ են։ Արժե համակարգը ու մտածմունքներն են այլ։ Միգուցե մինչև այդ ավելի այսպես, հա, թեթև էի ապրում։ Ես հիմա ավելի ծանր եմ ապրում, քան մինչ պատերազմը։ Ավելի ծանր, ավելի մեծ պատասխանատվությամբ։ Մշակութային առումով ես շատ անգամներ արտահայտել եմ իմ կարծիքը, որ հիմա առավելապես չեմ հանդուրժում ոչ մի ոռնացող, թրքամետ, ընդհանրապես այդ երկու ազգերը հիշեցնող ոչ մի երևույթ, կլինի երկարվեստում, կլինի այլտեղ, կլինի հագուստի մեջ։ Եվ այն մարդիկ, ովքեր շատ հանգիստ են տանում ես ամենը, ինչ որ կատարվում է, ես նրանց խորհուրդ կտամ, երբ որ այդպես մեծ-մեծ խոսում են, հաճախ չէ լավ տարին մեկ անգամ գնան Եռաբլուր ու փորձեն այդ նույնը այնտեղ մտածել։ Ոչ թե տանը մտածեն, որովհետև տանը շատ կներեք, շատ հարմարավետ պայմաններ են, հա, այլ գնալ այնտեղ ու բարձր այդպես մտածել, որ հա ինչ կլինի, կբարեկամանանք, ու նայել այդ երեխեքի դեմքերին, տեսնեմ կարող են թե չէ։ Եթե կարող են, ուրեմն ես սխալվել եմ նաև իմ ազգության մեջ։ Մի շատ ցավալի կետ ունենք հիմա, բոլորս բոլորիս ատում ենք, սարսափելի պարակտված ենք, մինչդեռ հիմա պետք է ավելի համախմբված լինեինք, քան երբևէ։ Երբ նայում ես կողքիդ մարդկանց, որոնք քաղաքական հայացքների համար գուցե ճշնամանում են, ես վստահ եմ քո կյանքում էլ եղած կլինեն մարդիկ, որոնք քաղաքական հայացքի համար կարող են շատ սուր կարծիք արտահայտել, կարող են նույնիսկ դա անձնական դաշտ տանել, կարող են երկրի եւ քաղաքականության հարցը դնել մի հարթակի վրա, իսկ դրանք տարբեր հարցեր են, հայրենիքի հարցը մի հարց է, քաղաքականության հարցը մի հարց է։ Ինչ ես զգում ու ինչպես ես կարողանում ապրել այս միջավայրում։ Ինձ համար քաղաքական գործիչները, քաղաքականությունը դա ամենա ժամանակավոր բնույթ գրող եւ անընդհատ փոփոխվող, հա, երևույթներ են։ Ինչ մնում է երկրի մասին, երկիրը մեկն է, հայրենիքը մեկն է, եւ այդ հայրենիքը միշտ ունի օգնության կարիք։ Իմ անձի մասին բազմաթիվ անգամներ լսել եմ, չգիտեմ, նույնիսկ երևակայության ժանրից, հա, ֆանտազիայի ժանրից հետաքրքիր բաներ, որ իմ յուրաքանչյուր խոսք, որը ուղիղ կապ է ունեցել երկրի անվտանգության հետ կապված, դա քաղաքականացվել է։ Ես ընդհանրապես երբևիցե իմ կյանքում չեմ հիշում մի կետ, որտեղ երբ որ մի անարդարություն եղել է, ես համակերպվեի այդ անարդարության հետ։ Վաղ թե ուշ, այսօր թե վաղը, թե 10 տարի հետո, թե 30,
գալիս է այդ արդարության ժամը։ Միջավայրում չես խեղդվում։ Չէ, խեղդում եմ ավելի շատ, քան խեղդվում։ Որովհետև ներկայությունը կարող է տհաճություն պատճառել այն մարդկանց, ովքեր չեն կիսում ինձ հետ իմ կարծիքը, իսկ ես իմ կարծիքը դրան չեմ փոխում։ Գիտես, այստեղ նույնիսկ խոսքը կարծիք փոխելու մասին չէ, յուրաքանչյուրս ունենք մեր կարծիքը ու մնում ենք մեր կարծիքին, որպեսզի պատկերացնես ինչի մասն եմ հարցնում։ Ինձ օրինակ խեղդում է միջավայրը, որտեղ նախկին ընկերները թշնամիներ են դարձել։ Ես այդտեղ անզոր եմ, ես որքան էլ փորձեմ ինչ-որ դրական մի բան տալ, չեմ կարողանում որևէ բան փոխել։ Այս իմաստով եմ հարցնում, ոչ թե թույլի, ուժեղի կամ կարծիքը խեղդելու։ Ես խեղդում եմ, քան խեղդվում եմ ես, որովհետև չար մարդիկ, ովքեր կարող են շրջապատել ինձ, խեղդվում են այն բարությունից, որը իմ շրջապատում կա, այն դրականից, որ իմ շրջապատում կա ես։ Աշխարհում ամենաշատը միշտ խուսափել եմ զոհի կարգավիճակից, որ ոյ, ինձ կարող են նեղացնել, բան այսպես։ Հա, լինում է շատ սարդ, շատ չոր ձևով ինձ կարող են նեղացնել, բայց դրանից ոչինչ չի փոխվում, երթվում, ոչինչ չի փոխվում։ Ես ընտրել եմ պայքարի տեսակ կյանքը, ապրելը, պիտանի լինելը եւ լավ ընտանիք ունենալը ու լավ երեխաներ մեծացնելը, որովհետեւ ես սիրում եմ Հայաստանը։ Ես սիրում եմ Հայաստանը ոչ թե պաշտոնյաներով կամ քաղաքական գործիչներով, ես սիրում եմ Հայաստանը, որ դեռ մեզ հանդուրժում է։ Ես սիրում եմ այն երկիրը, որին մենք այդքան չենք սիրում, իսկ ինքը մեզ սիրում է։ Մինչև վերջին րոպեն մեզ մենակ չթողեց։ Հեսա կասեն, ինչ խոխապի սոփայական բաներ է խոսում, բայց աշխարհում ոչ մի երկիր այդքան մեծ սիրով չի սիրում իր ժողովրդին, ինչքան Հայաստանը։ Խոսեցիր նաև չարությունից ու բարությունից, այն, որ դու այսօր կարող ես պատնեշ դնել քո եւ չար կարծիքի միջև, միանգամից չի ստացվել քեզ մոտ եւ կար ժամանակ, երբ շատ ավելի ծանր էիր ընկալում ցանկացած կարծիք։ Եվ երբ հայտնվեցիր դաշտում, քո հանդեպ կարծիքը միանշանակ չէր։ Հիմա քո հանդեպ կարծիքները շատ ավելի դրական են, իհարկե կարող են լինել նաև բացասական կարծիքներ, բայց ընդհանուր մոտեցում, եթե որպես այդպեսին վերցնենք, հիմա քո հանդեպ կարծիքը շատ ավելի դրական է, բոլորը ուրախանում են քո հումորներով, ասում են՝ «Վայ, մեր ուրախությունն է»։ Ու սկիզբը, երբ քեզ այսպես դատապետում էին յուրաքանչյուր երևույթի մասին խոսելու համար, ինչու ես քեզ թույլ տալիս սարկազմով վերաբերվել, ծաղրել եւ այլն։ Կար ժամանակ, երբ մտածում էիր, որ վերջ, ամեն ինչ փակես եւ այլևս չշարունակես։ Եղել է, որ մտածել եմ, ուֆ, ինձ պետք էր, բայց չի եղել, որ փակեմ։ Պատասխանատվություն կա իմ մեջ, հետաքրքիր, հա։ Երբ որ ես ինչ-որ բանի կպնում եմ, ես չեմ սիրում դա կիսատ թողնել։ Հետո ի վերջո դա մենք բոլորս քննարկում ու քննադատում ենք երևույթները։ Ուղղակի ես բարակային ես տեսախցիկի առաջ եմ դա անում։ Եթե մենք մեր առօրյա կյանքում ուրախալի լինենք, մենք հաստատ օրվա ընթացքում գոնե 5 կամ 6 երևույթից բողոքում ենք։ Երևույթներ կան, որոնք որ ինքներս մեզ տանում է կործանման։ Մեզ նման օտարամոլ չկա։ Ես ամեն կերպ փորձում եմ ցույց տալ, որ դա, երբ որ դուք գոռում եք Հայաստան, գոնե ձեր իրական պատմությունը իմացեք, նոր գոռացեք Հայաստան։ Մի գնացեք ուրիշ երկիր, դարձեք հայրենասեր։ Ուղղակի աղբը մի գցեք դրսում։ Մի վերցրեք բաժակը, խմեք զինվորի կենացը, բայց դուք տղային ձեր փողերով ազատեք բանակից, ում զինվորի կենացն եք խմում։ Մեծ խանդավառությամբ խոսում ես Հայաստանը շատ սիրելու մասին, քեզ պատկերացնում ես այլ երկրում, հենց այն մենտալիտետի մեջ ապրելիս, որը ներկայացնում ես որպես դրական։ Իմ ծնողներն են միայն Հայաստանում ապրում, քույրիկներս ապրում են Շվեյցարիայում ու Ռուսաստանում։ Երբ որ ես գնում եմ Շվեյցարիա, շատ ուրախ եմ, շատ գեղեցիկ է ամեն ինչ։ Մեզ մարդկանց այդ տակությունը չկա, ինձ դա չի բավարարում այնտեղ, բայց ես շատ կուզեմ, որ մի օր գա, երբ որ մեզ մոտ ամոթ լինի աղբ գցել, մեզ մոտ ամոթ լինի խաբել։ Հասկանում եք, այնտեղ տրանսպորտային միջոցների մեջ դու պիտի նախորոք սարքից գնես քո տոմսը եւ հաճախ ստուգողներ չեն լինում։ Այսինքն ազնվություն պիտի ունենաս դա գնելու։ Ոչ մեկ չի տեսնում դու ունես թե չէ։ Դու նստած ես, իջնում ես։ Միգուցե ստուգող գա ու դու ցույց տաս։ Ես շատ եմ ուզում այդպեսի երկրում ապրեմ։ Երբ որ այնտեղ ամեն մի քաղաքացի մտածում է իր երկրի մասին, ես գնում եմ, միշտ ասում եմ, Շվեյցարիան ուղղակի բախտը բերել է հոգատար մարդկանց ձեռքը անգել։ Իրենց անտարբերությունը իրար նկատմամբ է միայն դրսևորվում։ Իրանք իրար չեն հետաքրքրում բազարձակ։ Էդ լավ է, թե վատ։
Դե մեզ մոտ էլ շատ են հետաքրքրվում, ընդհուպ մինչև կյանքից մեջ ապրում են բազմաթիվ մարդիկ, որոնց դու չես հրավիրել։ Նրանք քո տեղը որոշում են, թե դու ում հետ պիտի ամուսնանաս, երբ երեխա ունենաս, հետո եթե Աստված ոչ անի, կյանքը չդասավորվի, բաժանվես, քեզ մեղադրեն դրա մեջ։ Այսինքն իսկ այնտեղ ուղղակի արդյոք դու թույլ չես տալիս, որպեսզի այդ աշճան մտնեն քո կյանքը։ Ոչ, չի ամալը։ Այդտեղ անկոչ հյուրերի կարգավիճակն է գործում, որ դու քեզ համար ապրում ես, ոչ մի մեծ բանով ես զբաղված, որ ուշադրությունը անդադ գրավես, ու մարդիկ ոչ մի քեզ խորտ տան, մտնել քո կյանք, որոշել թե որն է ավելի լավը։ Իսկ այնտեղ ուղղակի հետաքրքրի դու հրավիրողը դու ես։ Է, բայց հրավիրում ես, բայց նորերը միշտ գալիս են։ Մենտալիտետի խնդիրը որտեղ, որ ես ավելի լավ գիտեմ, քան դու, բայց իր կյանքում կարող է, ասենք, կատարյալ խառնաշփոթ լինել, բայց քո կյանքի դասավորելու մեծն առաքելությունը ինքը պիտի ստանձնի։ Ի վերջո, կուզեիր ապրել դրսում, թե ոչ։ Կուզեի դրսի լավ մշակութային առումով, չգիտեմ, տրանսպորտ նստելու մշակույթը բերեի Հայաստան, իրար հարգելու մշակույթը բերեի ու Հայաստանում ապրեի, ոչ ես ուրիշ երկրում չեմ կարող ապրել, որովհետև ես գնում եմ արձակուրդի նույն այդ շատ շքեղ Շվեցարիան ու աղոթում եմ երբեմն գնալու իմ փոշոտ Երևանը, Գյումրին տեսնեմ, որովհետև ես այստեղի հետ շատ կապված եմ։ Տեղափոխությունները միշտ խնդիր են, որովհետև միջավայրի փոփոխությունը արդեն ստրես է, հա, մարդու համար, ու դու նման փոփոխություն ապրել ես 16 տարեկանում, անցումային տարիք դու թողնում ես քո հարազատ քաղաքը եւ գալիս ես փոշոտ Երևան, որը հետագայում էլի դառնալու էր քո հարազատ քաղաքը, բայց այդ պահին քեզ համար ինչ-որ առումով օտար վայր էր, որտեղ պիտի ադապտանայիր, այդ ամեն ինչին գումարվում էր այն, որ առանձնանում էր ծնողներիցդ։ Ինչպես է էտապը տրվեց քեզ։ Ժվարությամբ իհարկե, որովհետև չէի պատկերացնում ինչև այդ ինչեր էին ինձ սպասվում Երևանում։ Նախ այդ մեծությունը քաղաքի, հետո շատ տեղերում շատ բաներ չհասկանալու, այդ երեխայական բանը, որ մինչև ես լիքը բաներ սկսեցի հասկանալ, իրականում ամենալավ ուսուցիչն է եղել Երևանը իմ շատ բաներ տեսնելու, հասկանալու, ընդունելու։ Բարդ շրջան է եղել, բայց քանի որ ավելի շատ երիտասարդ ես, դե երեխա ես նույնիսկ, եղել են տպավորիչ վատ տրավմաներ իրականում ես տեղի հետ կապված։ Ամենալավ ուսուցիչները որպես կանոն անողոք են լինում։ Հա, շատ անողոք է եղել Երևանը իմ նկատմամբ, շատ բաներ սովորեցրել է բավականին ցավոտ ձևով, բայց եթե չլիներ այդ փոփոխությունը, ես երբեք չէի լինի այն անձը, որը հիմա կամ։ Ես երբեք չէի կարողանա ինձ այսպես, հա, առանց կասկածի ասել, որ շատ ինքնուրույն մարդ եմ։ Այդ մենակ ապրել է ինքնուրույնության առաջին քայլն, բայց որպես կանոն նաև մի շարք խնդիրներ է առաջ բերում։ Ինչու, որովհետև կենցաղային խնդիրը տարական, որ դու հասկանում ես, որ լուծելի է, անպայման չի, ինչ որ մեկ ուրիշը գա լուծի, դու ինքդ կարող ես դա լուծել եւ դա մեծագույն խնդիր չէ, միևնույն է, ինչ որ պահի քեզ էմոցիոնալ կարող է այնպես խախտել, որ տպավորություն լինի, որ աշխարի ամենամեծ խնդիրը հիմա քո գլխին է կուտակված։ Հա, այդպես լիքը եղել է։ Իրականում, երբ որ ես գալիս էի Երևան, նույնիսկ ամենապրիմիտիվ ուտելիքը սարքել չգիտեի, որովհետև դեմ մայրիկս մեզ համար պատրաստում էր, ու հետաքրքիր է նա, որ այդ ժամանակի ընթացքում ես այնքան վարպետացա, որ հիմա իսկապես կարող եմ վստահացնել, որ ես շատ լավ եմ պատրաստում։ Հետո ես շատ լավ կարողանում ինչ-որ բաներ սարքել տանը արդեն, չգիտեմ, լվացքի մեքենա անդոպ մինչև։ Այստեղ ավելի մեծ խնդիր էր մարդկանց ճանաչելու խնդիրը, իմ պատկերացումները շատ ազնիվ էին, մինչև հիմա էլ շատ ազնիվ են, հետաքրքիր է, չէ, այդքան բաների մեջ հով եմ անցել, բայց մինչև հիմա մարդկանց մեջ փորձում եմ ազնվություն գտնել, ու ինչի է ինձ համար առաջնային ազնվությունը, որտեղ ես կարծում եմ, որ մնացած բոլոր հատկությունները կլինեն, եթե մարդը ազնիվ լինի։ Հա, շատ դժվար շրջաններ են եղել, շատ։ Ես այդ կողմից շատ էմոցիոնալ եմ, առավելապես, որ դա իմ կայունանալու ամենակարևոր տարիքն է եղել։ 20-ից հետո, երբ որ ես արդեն թատերական ինստիտուտ ընդունվեցի, արդեն բավականին որոշակի չափով հասկանում էի, ինչ եմ ուզում ես ընդհանրապես, բայց 16-ում շատ ծաղելի էր իմ ցանկությունները, որովհետև երեխայի, որը ուներ ամբիցիաներ, որը մտածում էր, որ այսպես կլինի, ու անհաշտ էր իրականության հետ, որովհետև ես այլ իրականությունից էի եկել։ Մարզերում
երազանքները ավելի մեծ են։ Ասեմ ինչի, որովհետև այնտեղ հնարավորությունները փոքր են, ու այդ երեխեքը շատ մեծ են երազում։ Որ կգնան, սկանեն, ոնց ես, մտածում էի, որ գալիս եմ Երևան, ու կլինի, ու հասա տեղ, հասկացա, որ մի քիչ ուրիշ ձև էի պատկերացնում, բայց ես իմ նպատակներից չհրաժարվեցի, թերևս մենակ մեկից, որը շատ ճիշտ արեցի, շատ շնորհակալ եմ, մեր երկչույի դառնայի, շատ շնորհակալ եմ ճակատագրական օրվան, որ ես հասկացա, որ պետք է փակել այդ թեման։ Իսկ ընդհանուր առմամբ ես միշտ ուզել եմ պիտանի լինեմ։ Երբ 29 տարեկան Լիաննան խոսում է 16-ամյա Լիաննայի մասին ու այսպես շատ օբյեկտիվորեն գնահատում է իրավիճակը, դա նորմալ է, որովհետև 13 տարվա ճանապարհ ես անցել, ձևավորվել ես որպես անհատ, որպես ինքնուրույն մարդ և այսօր կարող ես այսպես շատ սառը դատելով վերլուծել իրավիճակը, բայց ես վստահ եմ, որ 16 տարեկան աղջիկն այդքան սառը չէր դատում։ Իհարկե, դե ոնց կարող է, ոնց կարող ես, դե մի հատ էլ եկել ես նոր շրջապատ, որտեղ փորձում ես դրսևորվել, գիտեմ, հանդիպում ես այդքան ոչ հաճելի մարդկանց քո կյանքում, հետո սպասված այդ արդյունքը չես ունենում։ 7 տարի դասական վոկալով եմ զբաղվել, ու հետո ինձ համար այդպես մեծ փորձություն էր, որովհետև դժվար է դասական վոկալից միանգամից ջազ վոկալի անցնել, նույնիսկ այդ երգեցողության մեջ տարբերություն կա, շատ մեծ տարբերություն, այնտեղ գլխային ձայնը, այստեղ ավելի ուրիշ ռեգիստրում է, ու այդ չէր ստացվում, ես ստիպված էի լինում աշխատել, երգել լրիվ ուրիշ բան, հետո ես հասկանում էի, որ սա ինձ հետ ընդհանրապես կապ չունի, ախր ես շատ եմ սիրում ջազ, շատ եմ սիրում որակել երաժշտություն, իսկ ինչ եմ ես անում դասերիցս հետո, ինչ եմ ես գնում շանսոն երգում, ինձ համար դա հաճար այդ խմած կերած, խմած, ինձ համար տարօրինակ էր, որ կարող եմ ես երգել, մարդիկ ճաշուտ են, այդ բախումները, հետո անձնական ինչ-որ արդեն, անձնական կյանքի մեծ-մեծ ինչ-որ պրոբլեմներ, սխալներ, որոնք ես չէի հասցնում մարսեի, հետո ընտանիքում կորուստ, հետո էլի շատ մեծ կորուստ ինձ համար մի տարվա մեջ, հետո իմ վիրահատությունը, որը որ առողջական լուրջ խնդիր էր, ու դա ամբողջը եղել է մի տարվա մեջ 2012-ին, ինձ համար այդպես 16 չեմ, արդեն մեծ եմ եղել, բայց ամենածանրը դա է եղել, ու ես մինչև 12 թվականի ինձ հետ արդեն մի քանի տոպրակ ստրես բերել էի, էլի, դե 16 տարեկանից եկել եմ Երևան, ու 2012-ին դու պատկերացրու ինձ ինչ մեծ տոպրակներ կունենայի ես ստրեսի, կոտրված լինելու, չգիտեմ, չհասկացված լինելու, ու 2012-ը այդպես շատ վատ տարի եղավ, բայց վատ որպես այդպիսին շատ հարաբերական է ասված, եղավ են ինչ-որ պիտի լիներ։ Փառքոստայում ծնողները էլի շատ մեծ օգնություն ցույց տվեցին իմ նկատմամբ, այդ չեն ճնշել իրանք ինձ, նույնիսկ են պարագայում, երբ որ ես հասկացա, որ չէ, այդ երկչույի դառնալը այդքան էլ լավ միտք չէ։ Երևանի դռները փակելու հետ Գյումրի քո տակուկ տուն գնալու ցանկություն ունեիր այդ ժամանակ, չէ, որովհետև սկզբունքի հարցեր ա։ Ինձ մոտ շատ հարցեր են, սկզբունքի հարց, շատ իմ կյանքում մեծամասնությունը հենց այդպես ա էլի, որ սկզբունքային է ինձ համար, ես չեմ կարող ինքս ինձ դավաճանել, ինձ համար ինքս ինձ խոսք տված բանը չկատարելը դավաճանություն է, ու ես դա ինձ չեմ ներիացել, ես միշտ ասում եմ, որ վախենում եմ ինքս ինձ անց հիասթափվելուց, ոչ մարդկանցից, նրանք անցողիկ են, ես չեմ ուզում մի օր ես հասկանամ, որ պետք է դες դու դավաճանեցիր քեզ, իմ կուրսխեկը ինձ իր գիրքն է նվիրել, մեջը գրել է, որ խնդրում եմ երբեք չդավաճանես Լանային, իմ Լանային, ու մենք երկուսս երևի գիտենք ինչ ա դա նշանակում, նույնիսկ հարաբերությունների մեջ սովոր չեմ հետ գնալու, որովհետև ինձ համար այլևս այն նույն օրգանիկությունը ու ճշտությունը չի ունենում, ոչինչ, երբ որ դու կեսից որոշում ես, եթե դու կեսից արդեն ինչ-որ բանով տարվել ես, էլ մի վերադարձիր այն տեղը, որտեղ գիտես, որ գնաս քեզ կընդունեն, պետք չի։ Քեզ դավաճանել են։ Հա, ույո, հա, ինչի՞ չէ, հա, շատ անսպասելի, դե ֆիզիկական դավաճանությունը չէ, ինչ-որ տղամարդկին, այդ հեչ, այդ
Այդ էլ է դրամա, որը պետք է կնոջը, հա, բայց երբ որ քեզ դավաճանում են քո ընկերները, այդ պետք չի։ Այդ պետք չի եւ մի քանի անգամ։ Ուղղակի խոսել էինք, որ առաջին անգամ մի փոքր այլ ցավ է, երկրորդ անգամ այլ, երրորդ անգամ ուղղակի արդեն ընդունում ես։ Ու հասկանում ես, որ մեր խնդիրը մենք ենք, ոչ թե դիմացինը։ Լիաննա, երբ կյանքում գալիս ես մի կետի, երբ արդեն ընդունում ես, դա նորմալ։ Այդ լավա թե վատա, այսինքն մի կողմից քեզ համար յուրաքանչյուր բան սպասելի է, մյուս կողմից եթե օրինակ դու քո ընկերներից սպասում ես դավաճանության, դու մինչև վերջը այդ հարաբերությունների մեջ էլ մինչև վերջ չես։ Ես ընդունում եմ իրավիճակը, ես չեմ ընդունում դավաճանությունը։ Ես ընդունում եմ իրավիճակը, որ այսպես է, բայց ես, երբ որ շփվում եմ կրկին, նորից տրվում եմ ամբողջությամբ, սիրով, նվիրումով, ընդունել պետք է այդ իրավիճակը, որ եղել է դա, բայց ոչ ընդունել դավաճանություն։ Ինձ համար աններելի բաներ կան, որոնք որ ես չեմ կարող ներել։ Դավաճանությունը ինքը շատ մեծ հասկացողություն է ու յուրաքանչյուր իրադրսևորում ինձ համար դերևս անընդունելի է, որովհետև ես չեմ ընկալում դա, իսկ չեմ կարող ընդունել մի բան, որը իմ ուղեղը չի ընկալում։ Ես չեմ կարող ներել խաբեբայությունը, ոչ ազնիվ լինելը։ Առաջին ինքդ քո նկատմամբ եւ հետո դու պիտի առաջին ինքդ քո նկատմամբ լինես ազնիվ, որ կարողանաս շրջապատի հետ ազնիվ լինել։ Ընթացքում խոսեցիր հոգեբանի գնալու մասին։ Իրականում դա շատ կարևոր մշակույթ է, որը քիչ-քիչ գալիս է մեր կյանք, ու մարդիկ սկսում են հասկանալ, որ հոգեբանի մոտ գնալը շատ նորմալ երևույթ է, յուրաքանչյուր մարդ ունի դրա կարիքը, բայց յուրաքանչյուրի կյանքում լինում են ինչ-որ կուլմինացիոն կետեր, որից հետո մենք գնում ենք այդ քայլին, որն էր քեզ մոտ այն կուլմինացիոն կետը, որից հետո դու գնացիր հոգեբանի մոտ։ Կովիդը։ Վերջին կովիդը, որը եղել է ինձ մոտ փետրվարին, որից հետո ես շատ վատ վիճակում էի հոգեբանորեն, ու դե ընկերներից մեծ մասը բժիշկներ են, ու բոլորը ասում էին, իմ մտերիմ ընկերուհին Շաքեն էր ասում, որ սա ախտահարում է նյարդային, համակարգն է նաև վնասում, ու ես շատ լուրջ դեպրեսիայի մեջ էի, ու ես որոշեցի մի անգամ գնալ հոգեբանի մոտ ուղղակի։ Ինձ հետաքրքիր էր, թե ինչ կլինի, ինչ պիտի խոսենք, հետո նյարդաբանի նաև։ Այսինքն ես իմ կյանքում առաջին անգամ երբևիցե դեպրեսիա ասվածը չէի զգացել, չգիտեի դա ինչ է։ Հետաքրքիր է մեր իրականության ու երկրորդ իրականության բախումը։ Պատմում ես մի շրջանի մասին, երբ թվում է, թե քո կյանքում ամեն ինչ շատ լավ էր, կարիերան լավ տեղում էր, անձնական կյանքումդ ամեն բան նորմալ է, ու իհարկե պատերազմը, COVID-ը, ամեն ինչը սարսափելի էր, այն ինչ տեղի ունեցավ, մեզ հետ գալիս է, ու եւ եթե ամբողջ կյանքում գալու է, մենք միշտ դա գրելու ենք, բայց ամեն դեպքում ամենասուր շրջանն անցել էր եւ քո կյանքում առաջին հայացքից խաղաղ ու հանգիստ փուլ էր։ Ինքդ ինչով ես բացատրում հենց այդ շրջանում նման ծանր հոգեվիճակում հայտնվելը։ Կուտակումներ են դրանք։ Այսինքն մինչև մենք չենք կարողանում մեր տրավմաները վերապրել, վախենում են մարդիկ վերապրել դրանք, վախենում են մաշկի վրա զգալ այդ էմոցիան, չէ՞ որ մեր մարմինը հիշողություն ունի, այդ պահին պիտի ցավա, որ դուրս գա։ Մեր ուղեղն էլ հիշողության քարտի նման է, շատ լցվելու պարագայում մենք ուղղակի ուժ չենք ունենում առաջ գնալու, պետք է կանգնել, դասավորել այդ դարակները, որովհետև ես էլ բոլորի նման այդ նույն կենցաղը ինձ էլ է խոցում շատ հարցերում, անձնականն էլ է ինչ-որտեղ խոցում, այդ չստացված պատմությունները, որոնք որ պիտի որ անձնական դառնային ու չդարձան, դրանք էլ են խոցել։ Ուղղակի պրոբլեմները ու դեպրեսիան, ես կարծում եմ, որ գալիս է մարդու կյանքում նաև, երբ որ մարդը շատ կայուն վիճակում է, այն երբ որ ամեն ինչ լավ է, ասում է բարև, որովհետև վատ ժամանակ որ գա, մենք դա մեր բնությունը այնպես է դասավորված, որ մենք ուղղակի եթե պայքարող ենք, դրա միջով կանցնենք։ Արդյոք այդ անընդհատ բոլորին ժպիտ պարգևելու, այդ ժպիտից ուրախանալու, անընդհատ ամեն ինչին հումորով վերաբերվելու արդյունքում նաև այդ կուտակումները եղան, որովհետև երբ իր տեղում փոքրիկ էմոցիան չես ապրում, հետո շատ ավելի ուրճացված ու մեծ ձևով է դա դուրս գալիս քո միջից։ Նաև այդ հոգնածությունը, որ չգիտեմ հիմա իմ հետևորդների համար, եթե նայեն ես հաղորդումը, շոկ կլինի, որ փետրվարից մինչև մարտի վերջ ես
ավտոմատ ռոբոտի նման հագնվել, նստել եմ, վիդեոնկարել եմ, հետո հետ եմ հանել, համարյա տնից դուրս չեմ եկել, իմ մոտ տպավորություն էր, որ ես պարտավոր եմ, դա իմ աշխատանքն է։ Ու շատ ստիպելով էի բնականաբար ինձ նկարում, որովհետև ես տրամադրություն չունեի նույնիսկ հացուտելու, չգիտեմ, ինչ-որ մարդկանց տեսնելու, ինձ մոտ այսպես շատ կլասիկ, ծանր շրջան է եղել, որ ես չեմ պնտածել, որ հետո կարող է լավ լինել։ Ես չգիտեմ, ինչի եմ հիմա սրա մասին խոսում, էլի, բայց ես գիտեմ, որ նույն կովիդը կամ ոչ կովիդը կարող է մարդկանց վրա նույն կերպ թողնել հետք, ոնց ինձ իմ վրա, որ իմ շրջապատը ուղղակի չէր սպասում, ասում էր, որ ոյ լավ դու ինչի պիտի սենց լինեիր, դու ախր ամեն ինչ շատ պոզիտիվ ես տանում, ոնց կարող էր, ես պոզիտիվ տանում եմ, բայց դե մենք մեր հետևում ունենք խնդիրներ, որոնք հաճախ այսպես շրջադարձ ենք արել կամ էլ շրջանցել ենք, որ չլուծենք, դրանք պիտի լուծեի ես։ Լիաննա, մեր շատ էմոցիոնալ էտապներում մենք ակամա փչացնում ենք հարաբերություններ, ոչ թե որովհետև մեր կողքի մարդիկ վատն են, այլ որովհետև գուցե մենք ենք շատ էմոցիոնալ ընկալում ցանկացած իրավիճակ։ Ի վերջո մեր շրջապատող մարդիկ էլ ունեն իրենց էմոցիոնալ դաշտը, իրենց խնդիրները, այնպես չէ, որ միշտ իրենց մոտ ամեն ինչ հրաշալի է և կարող են ըմբռնումով մոտենալ մեր ցանկացած պորտկման։ Սա որպես կանոն դառնում է խնդիր հարաբերություններում։ Այս քո դեպրեսիվ շրջանը ինչպես առաջացավ անձնական կյանքիդ վրա։ Շատ երկու կողմանի, որովհետև նախ ինքը միշտ իմ կողքն է եղել ու ինքը ինձ առաջինն էր հանգստացնում, ասելով, որ ես ամեն ինչ անցնելու էի վերջո, որովհետև ես ինքս այդ կողմից շատ պանիկա ստեղծող մարդ եմ, որ չի անցնի վերջ, սա վերջն է, վերջ, ես արդեն գծել էի ինձ համար, որ սա իմ երևի կյանքի վերջին շրջանն է, որ ես հիմա ապրում եմ, որովհետև դա սարսափելի բանի միջով եմ անցել։ Իսկ ինքը չէ, բայց եկավ մի պահ, երբ որ ինքն էլ դեպրեսվեց ու արդեն ավելի էր բարդացել, համ ինքն էր դեպրեսիվ, համ ես։ Հետո մենք ուղղակիորեն իրար հետ խոսեցինք, որ մենք տարբերակ չունենք դուրս չգալու այս ամենի միջից, էլի, իհարկե բնականաբար այնտեղ ինչ-որ միջանկյալ կոնֆլիկտային վիճակներ լինում էր, որ էմոցիոնալ առումով երկուսս էլ ոնց որ սառած լինեինք, դե դեպրեսիայի ամենահետաքրքիր կողմերից է դա։ Բայց ընդհանուր առմամբ հաղթահարել ենք, հիմա այն օրը ասում եմ, հիշում ես այդ օրերը, ասում ես, չէ, ոնց որ երազ լիներ, երազ, որը որ չէր վերջանում, անդադար ես այդ վիճակի մեջ էի։ Հաղթահարման այն վերջին պոչը մնացել է, բայց ես այնքան շնորհակալ եմ այդ ժամանակահատվածին, այնքան ցավոտ ու այնքան ճշմարտությունների հետ եմ բախվել, որ եթե խնդրեի, կյանքում չէի բախվի։ Ոնց էիր այդ էտապում ուժ գտնում քո մեջ դնելու կեղծամը ու խոսելու օրինակ Մարայի լեզվով։ Մարդու կյանքում դժբախտությունները սկսում են իրար հետևից գնալ, երբ որ մենք հոգևոր սնունդ չէ, սով ենք ապրում, այսինքն երբ որ մենք մոռանում ենք, նյութի հետևից ենք վազում, մոռանում ենք ինչ ով ենք մենք, ու ես այնքան ճիշտ գտա իմ խնդիրը, որ ես հասկացա, որ ես շատ եմ հեռացել Աստծուց ու միգուցե տարվել եմ կենցաղով, կորցրել եմ իր հետ կապը։ Այ երբ որ կապը վերականգնվեց իմ ջանքերով, ես ուղղակի հասկացա, որ այ երբ որ դու գտնում ես իր հետ կապը, ուժ ամեն ինչի նկատմամբ լինում է։ Ես կարծում եմ, որ նույնիսկ այդ ուժը, որ դիմացինը ժպտա, դե հիմա ես եմ դեպրեսիվ, հոյն իմ հետևորդների մեծ մասը մեղք չունեմ, որ ես դեպրեսիվ, իրանք պիտի ժպտան։ Ուրիշներին, երբ որ ժպիտ ես պարգևում, դու ուզես չուզես լավ ես լինելու մի օր, որովհետև իրանք ես տեսնում են մեծ խանդավառություն են ապրում, որ մտածում ես, վայ, ես այդքան մեծ բան եմ ձեզ տվել, մեծ էմոցիայամբ, երջանկությունը դիմացինին ուրախացնել է, թեկուզ մի քանի րոպե ես սարսափելի կենցաղի մեջ։ Լիաննա, դա քո կյանքի այն էտապներ, երբ հոգևոր առողջական խնդրի բախվեցիր, հոգեբանական առողջական խնդրի բախվեցիր, կյանքումդ եղել է նաև էտապ, երբ ֆիզիկական առողջական խնդրի ես բախվել ու կարծեմ 19 տարեկան էիր, երբ վիրահատության ենթարկվեցիր, շատ բարդ խնդիր է յուրաքանչյուր մարդու համար, հատկապես երիտասարդ տարիքում բախվել առողջական խնդրի, այդ էտապը ոնց դրվեց քեզ, արդյոք նորից նույն դեպրեսիվ շրջաններ, թե այս 29-ի դեպրեսիայի հիմքում հիմքերից մեկը նաև 19-ում էր, որը անցել է իրենպես, որ չէր զգացել։ Հա, 29-ի դեպրեսիայի շրջանում եմ բացահայտել շատ բաներ,
Ես տվյալ պարագայում 19-ում ու դրանից հետո հաջորդող խնդիրները, որոնք շատ կապված էին իրար, ես չեմ գիտակցել։ Ես մտածել եմ, որ դա այդպես էլ պիտի լինի։ Այսինքն շատ հետաքրքիր է մարդիկ, ովքեր որ ունենում են մի հատ վիրահատություն, այդ միայն այդ տանջվելով հետ գալը նարկոզից, որտեն մի անգամ էլ վերապրելու բան չես ունենում, տրամադրություն չես ունենում։ Բայց ինձ մոտ մի քանի դեպք եղել է այդպես, ու ես մտածում եմ, որ դա նորմալ երևույթ է։ Այսինքն այդ ժամանակ մտածել եմ այդպես, ծանր չեմ տարել այդ տարիքում ես։ Այ հիմա, երբ որ ես հիմա եմ մտածում, ինձ համար շատ վախենալու է, ու հիմա յուրաքանչյուր նույնիսկ այն փոքր միջամտության գնալուց մտածում եմ, բայց ինձ տհաճ կլինի։ Հետո հիշում եմ ինչի միջով եմ ես անցել, ու մի տեսակ մտածում, ասում եմ փաստորեն, այն ժամանակ այդ կոմից ավելի քաջ եմ եղել, կամ չմտածված։ Որքան էլ քո ընտանիքը քո կողքին լիներ, դու միայնակ էիր Երևանում, ու այդ առաջին ռեակցիան միայնակ էիր ապրում, այդ միայնակ ապրելը ավելի սրում էր խնդիրը, թե ոչ։ Չգիտեմ, չեմ հիշում, այնքան ծանր էր, որ չեմ հիշում, դե չգիտեմ, որ ինչն էր սրում, օրինակ մենակ ապրելն էր սրում, թե եթե նույնիսկ մենակ չապրեի, ոչ մեկին չէի կարող ասել ինչ եմ զգում, այդ էր սրում։ Ընտանիքիդ հետ կարողանում էիր այդ ժամանակ խոսել։ Քույրիկներիս հետ լինում էին դեպքեր, երբ որ կիսվում էի ինչ-որ դրվակներով, բայց ոչ ամբողջությամբ, էլի, որտեղ խնդիրներ կային, որոնք որ դե չէի կարող ասել իրենց, եւ հետո տարիներ շարունակ չեմ էլ ասել, ինչ-որ ուր եմ ասել ամենամեծ խնդրի մասին, հեռախոսով հիշել եմ ասելը, այնպես չէ որ դա պահել է իմ մեջ, որ մի օր ասեի, ուղղակի խոսում էի, ասեցի ինչի՞ չգիտես, ու ասեցի քույրիկս այնտեղ 2 րոպե ձեն չկան հեռախոսի մեջ, հիմա ես դու ասում թեթև տար, հիմա այ քեզ բան եղել, անցել, գնացել։ Հիմա քո առողջական բոլոր խնդիրները հաղթահարված են գլոբալ առումով, այո, բայց դե այնի խնդիրը, ինչ որ հիմա ես ունեմ, Հայաստանի Հանրապետության ցավով եմ ասում, մարդկանց երևի եթե չխափեմ 60%-ը ունի, դա պիտի խմես այդ դեղը, վահանաձև գեղձի խնդիր բոլորը ունեն այս երկրում, մինչև այդ հասնելը այդ վահանաձև գեղձին, այնտեղ կային պրոբլեմներ, որոնք որ նաև դարձան շատ լավ հիմք, որ սա միանգամից զարգանա, դրա համար դա ես միշտ պիտի խմեմ այդ տեղի երևի թե։ Այսօր շատ ենք խոսում հասարակության վերաբերմունքի, ինչ որ առումով, ինչ որ կետերում անկիրտ լինելու մասին, բայց անդադ գալիս բախվում ենք դրան։ Դու ունես քո անցած X ճանապարհը, առողջական որոշակի խնդիրները, որոնք մասամբ կամ ամբողջական հաղթահարել ես, եւ մեկ էլ կողքից մարդիկ, որոնք խոսում են Լիաննա ջան, մի քիչ նիհարի էլի, Լիաննա ջան, այնքան անկերծևով կարող են խոսել այդ մասին, այնքան իրենց չվերաբերող տեղերում կարող են խոսել այդ մասին, որ որքան էլ հումորով վերաբերվես, ինչ որ պահի ազդում է։ Հա, բայց դա իրենց իրավունքն է խոսելը, իմ իրավունքն է չլսելը։ Սկզբից լսել եմ, նեղվել եմ շատ, որովհետև մենակ հասարակության լայն շրջաններին չմեղադրենք այս հարցում, իմ հարազատների մեջ էլ են եղել շատ մարդիկ, ովքեր որ մատնանշել են այդ, որ նիհարի, այդ ինձ համար ավելի ցավոտ է եղել, որ խնդրին տիրապետել են, բայց իրենց համար ես, օրինակ, եթե իրենց պատկերացրած արտաքինը չունեմ, չնայած որ ես այնքան ուրախ եմ իմ արտաքինի համար, ես երջանիկ եմ, որ ես կռիվ չեմ տալիս ինձ այդ, ես չեմ մտածում օրինակի համար հիմա ոնց նստեմ, որ կադրում այսպես երևամ, ես այսպիսին եմ, ես մեղք չունեմ, որ ես այսպիսին եմ, եւ դրա մեջ մի մեծ հանցագործություն չեմ արել, դա իմ կյանքն է, ու ինձ ուղղորդելուց առաջ միգուցե համոզվեն, որ իրենք իրենց կյանքում իսկապես այդպես ճշմարիտ բոլոր օրենքները պահում են, ես էլ չեմ պահում, որ գրում են շատ ենք ձեզ սիրում, բայց որ մի քիչ նիհար եք, տպավորություն է, որ վայ որ նիհար եմ, պիտի այդպես այն բանակը մեծանա ինձ սիրողների, իմ ֆիզիկան այդքան կարևոր չի ֆիզիկապես, ինչպիսին եմ ես, եթե մարդիկ ինձ սիրում են, որովհետև ես կամ։ Դու խոսքի մեջ ասացիր, որովը մեղք չեմ գործել, իրականում դու
հիմա մի շատ կարևոր կետում ես գտնվում, երբ ընդունում ես քեզ։ Նախ ով է հորինել գեղեցկության չափանիշները, եւ երկրորդը կարևոր է թե որքանով ես դու քեզ հետ ներդաշնակ, որովհետեւ երբեմն մենք տեսնում ենք մարդկանց, որոնք այնքան իրենց փոխում են, որ կորցնում են սեփական եսը։ Այս առումով ես կուզեի մի փոքր խոսենք այդ բանաձևի մասին, որովհետեւ շատ կարևոր կետ է ինքդ քեզ ընդունելը։ Ինչպես դու հասար ինքդ քեզ ընդունելու այդ կետին։ Շատ դժվար։ Խնդիրը այն էր, որ ես ինքս հորինել էի եւ նույնիսկ այդ կողմնակի պարադոքսալ կարծիքները համախմբել էի միտեղ ու մտածում էի, որ միգուցե իրենց ասածի մեջ մեծ հաշվով շատ ճշմարտություն կա։ Հետո ես հասկանում էի, որ դրանից իմ արտաքինը չի փոխվում։ Ի վերջո, եթե ես չկարողանամ ինձ սիրել, գնահատել, ինձ ոչ մեկ չի սիրի ու չի գնահատի։ Ինձ տեսնում են միգուցե վատ ռակուրսից, որովհետև ես այդպես եմ ցույց տալիս։ Իսկ միգուցե ես առաջինը ինձ տեսնեմ լավը։ Այդ շատ կարևոր է, որ ինքդ քեզ հետ ազնիվ լինես, էլի։ Բնականաբար իմ այդ պրոբլեմի պատճառով ավելորդ քաշը, այնց են դրա պատճառով ավելացավ շատ։ Կոնկրետում ասում էի, բայց ոնց կարող եմ ես այսպեսին լինել։ Ախր ես այն ժամանակ հակնում էի, հետո ես հասկացա, որ ես խոսում եմ մի բանի մասին, որը անցյալում է։ Ու ես նեղացնում եմ ներկայիս այս մարդուն, այս մարմնին, ու շատ կոպիտ եմ նեղացնում։ Ես չեմ մարտանում, ասեմ շնորհակալ եմ, որ ես ապրում եմ առողջությամբ։ Սարտանում ասում եմ, բայց ես ինչ ա։ Եվ տենց էլ ապրում էի, էլ ես ինչ ա։ Մինչև մի օր հասկացա, որ բայց ինչ կա դրա մեջ։ Ի վերջո ով ասեց, որ բոլորը պիտի նույն չափի լինեն։ Կամ ով ասեց, որ օրինակ, եթե դու մի քիչ շեղված ես ստանդարտից, ոյ գիտես չի կարելի։ Ինչի՞ չեն մոտենում մարդկանց, ասում, ձեզ շատ ենք սիրում, բայց որ մի քիչ կրթվեիք, դա ավելի վտանգավոր է։ Ես հրաշալի պատասխան եմ դեպի բոլոր այդ նամակներին։ Երթվում եմ, իմ ավելորդ 4-5 կիլոգրամ ոչ մեկի չի սպանի։ Ինչ որ մեկի անկիրթ լինելը կսպանի եւ սպանում է, եւ տեսանք քանի հազար հոգու։ Այսինքն, ինչ պիտի իմ ավելորդ քաշը ինձ է խանգարում մեկ-մեկ աստիճաններ բարձրանալուց, որ իմ հոգու խորքում ես ինձ շատ ճկուն եմ համարում, ակրոբատիկ ընկնում եմ, ցավում է ինձ, չնայած որ փառկաստու փափուկ եմ, շատ ուժեղ չի ցավում։ Դե ես եմ հիմա այսպիսին, եմ ավելի լավը կլինեմ մի օր երևի, այս կարևորը ինձ գոհացնեմ։ Հիմա բացարձակել կռիվներ չես ունենում, թե ժամանակ առ ժամանակ ունենում ես, ուղղակի այդ բանալին գտել ես ինքդ քեզ սիրելու։ Օրինակ հաճախ ես իմ քթին անվանում կարտոֆիլ, որին դուր չի գալիս, որ ոնց կարող էր այսպես լինել, ես աչքեր չունեմ, աչքերս ինչ է այսքան փոքր լինում, բայց դա նորմալ կանացի աղջիկական հիստերիայի նոպաներ են, որոնք որ մազը պետք է գնամ կտրեմ, որովհետև ես պիտի ներկեմ։ Դա մենք կին ենք, աղջիկ ենք եւ չենք կարող խոսապել նման բաներից մինչեւ աղջիկ լինել։ Այսինքն որ գիտեմ նոպա է ունեմ, օրինակի համար, գնամ մազերս գունաբացեմ ու հաջորդ օրը չէ մուկ ներկեմ, դրա համար ուշադրություն չեմ դարձնում, իսկ ընդհանուր առմամբ շատ էլ սիրում եմ ինձ։ Մեկ-մեկ նայում եմ հալ մեջ, ասում եմ, հաճելի է։ Վատ մեկնաբանությունները ինձ չի հասնում։ Ես կարդում եմ, որ այնտեղ գրած է նիհարեք, ինձ համար դա այնքան եմ լսել։ Ի վերջո մենք տունը ես միշտ ասում, լիքը հայելի ունենք, ես անթոփ տեսնում, բավական չաղ ես աղջիկ ջան, բայց դրա մեջ կռիվ չեմ անում։ Դե հիմա այդ աղջիկն է, այդպես է իրան պատկերացնում։ Ներկայիս Լիանան շատ ճիշտ ֆորմայի մեջ է։ Ոնց հոգեբանորեն է այդքան լիքը, այդպես էլ հիմա ֆիզիկապես։ Կարող եմ մի օր արթնանամ ու որոշեմ, որ ոչ, այլևս ուզում եմ M շորեր հագնեմ։ Եվ ես դա կանեմ։ Իմ բնավորությանը համաձայն։ Աշխատել ես տարբեր ոլորտներում, դու կերտել ես քո ճանապարհը, անկախ նրանից դու կդառնայիր դերասանուհի, կդառնայիր պահանջված դերասանուհի, թե ոչ։ Խաղավարից սկսած, մատուցողից վերջացած, շանսոն երգելու, ամեն աշխատան կարել ես։ Շատ հետաքրքիր է գալ ճանապարհին։ Շատ ուրախ կլինեմ, որ մարդիկ, ովքեր ինչ-որ ձևով ընկճված են կամ չեն գտնում իրենց տեղը, տեսնեմ, որ հնարավոր է, էլի։ Միայն տաղանդը հերիք չի, եթե նույնիսկ ձեզ ասեմ, որ եթե դուք տաղանդավոր եք կստացվի, դա սուտ է։ Տաղանդը գործի
եթե չխափեմ ձեզ, 40%։ Լիանա, այդ քո առած աշխատանքներից ո՞րն է, որ ավելի շատ ձևավորել է այսօր Վալյանն այն։ Բոլորը, որովհետև բոլորից ամեն մեկից մի բան վերցրել եմ։ Օրինակ խաղավարից համբերատար լինելու, որտեղ դե երեխաների հետ ես։ Ես դասավանդել եմ նաև, այդտեղից էլ եթե։ Հայրեն չգիտեմ, ինքնատիրապետումը, որը շատ դժվար է երեխաների հետ, առավելապես որ տարիքով ավելի փոքր էի։ Սպասարկման ոլորտը շատ կարևոր է հետագայում համագործակցությունների հետ կապված, որ լավ պատկերացնես, թե ինչի հետ գործ ունես, որովհետև ես նույնիսկ սպասարկման ոլորտն եմ։ Երբ դու սպասարկման ոլորտում աշխատում էիր որպես օրինակ մատուցողի, քո ուղեղում կար այն կետը, երբ Լիանան դառնում է դերասանուհի, որը այսօր ունի բավականին լավ պայմանագրեր գովազդային առումով, որ այսօր կարողանում է իր մասնագիտությամբ իրեն վարվոք պահել և հասել է մի կետի, նույնիսկ երբ հեռուստատեսությունը իրեն հնարավորություն չտվեց, ինքը իրեն հնարավորություն տվեց ներկայանալու հանրությանը և ասելու իր ասելիքը։ Ես երբեք դժգոհություն չեմ ունեցել ոչ մի իրավիճակում, այսինքն ես չեմ մտածել, որ հիմա ես մատուցող եմ աշխատում, բայց ես վաղը կդառնամ ինչ-որ դերասանուհի կամ երգչուհի կամ, չգիտեմ, ավելի ֆինանսապես կայուն կլինեմ։ Ես միշտ ուրախացել եմ այդ պահին ունեցած իմ փոքր ձեռքբերումներով։ Նույնիսկ այն, որ մենք աշխատում էինք ու ես ամեն օր գումար ունեի տուն գնալու, հաջորդ օրվա գումար ունեի, նույնիսկ հիմա ապահովագրված չենք նույն իրավիճակում լինելուց, չգիտես վաղը ինչ կլինի։ Դրա համար ես օրինակի համար մեկ-մեկ ինձ այսպես առաջադրանք եմ տալիս գնալ նստել երթուղային, ու ինձ շատ հետաքրքիր է, այսինքն ես շատ բաց եմ այդ կողմից ֆինանսական վիճակը, փառք Աստծո, ես այդպես չեմ սիրում բաների մասին խոսել, նյութի մասին, բայց ես աշխատում եմ այնքան, որ ժամանակին միգուցե թույլ չտա ինձ երազեի նույնիսկ դրա մասին, մտածեի, որ դու լուվ իդքոն, բայց դրա մեջ պիտի չմոռանաս մարդ լինել, չպիտի մոռանաս, հա, մեկ-մեկ գնալ ու ուտել այն նույն, իհարկե մի երկու անգամ վատանալով, ուտել այն նույն սենդվիչները, որոնք ուտում էինք, և ով ասաց, որ դա ինչ-որ շատ վատ բան է, այո, կարող ես հացի փող չունենալ, կարող ես օրինակ դուրս գալ ու մտածել ինչ լավ կլինի ծանոթ չտեսնես այսօր, շատ նորմալ երևույթներ են, կարևորը որ ֆինանսը քեզ չծառայի, այսինքն դու չծառայես ֆինանսին հետո, այդ շատ կարևոր բան է, որ մի օր երբ որ դու փող ունենաս, հասկանաս որ ինքն է ծառայում քեզ, դու կարող ես քո սպասվածից շատ գումար վաստակել ու դառնալ իր գերին, բայց մի պահ է գալիս, որ դու հասկանում ես, որ դու յուրաքանչյուր պահի կարող ես այդ գումարը վաստակել։ Ես կոնկրետ սիրում եմ իմ մասնագիտությունը ու ես գիտեի, որ մի բան կստացվի, այսինքն, բայց որ ես այդ ընթացքում մտածեի, որ ոչինչ սա ժամանակավոր է, ես հիմա էլ եմ մտածում, որ այս ամեն ինչները ժամանակավոր։ Այս ամեն ինչը լիարժեք քո սրտով է, թե ոչ այնքան։ Եթե սրտով չլիներ, ես չէի անի։ Գիտես ինչի եմ հարցնում, տես, դու խոսել ես այն մասին, որ որպես դերասանուհի ժամանակին մերժվում էիր, բայց այստեղ կա մի ուրիշ կարևոր կետ, հա, այսինքն դու համացանցի միջոցով ձեռք բերեցիր հայտնիություն, որից հետո սկսեցին քեզ նաև առաջարկներ անել, մարդիկ, որոնք ժամանակին քեզ մերժել էին, գուցե այսօր անեն առաջարկ և դու իրենց մերժես կամ չմերժես, բայց հակառակ դրության մեջ եք հայտնվել, ինչ որ առումով դու ապացուցեցիր, որ դու որպես դերասանուհի ունես քո ասելիքը, բայց դրա հետևում կային նաև մի շարք հիասթափություններ մասնագիտական առումով, կային նաև մասնագիտական երազանքներ, որոնք գուցե այսօր չեն իրականացել, այս իմաստով քո մասնագիտության մեջ հիմա քեզ լիարժեք ռեալիզացված զգում ես, թե կան կետեր, որտեղ դեռ պիտի ներկայանաս։ Իմ գործի մեջ շատ դատում եմ ինքս իմ արածը, ես երբեք չեմ հավանում այն ինչ որ ես անում եմ, շատ քիչ դեպքերում կամ որ ինձ դուր է գալիս, ու քանի որ ես գիտեմ, որ լավագույն ժամանակները դեռ արթևում են, ես ինձ համար չեմ գծել, որ օրինակ գիտեք թատրոնում կերպար կա, որի տարիքի ես անցա արդեն ու էլ չեմ խաղալու, կամ կարող է վաղը ես չունենամ հնարավորությունը, ես կարծում եմ, որ մարդը պիտի ներկայանա այն կետից, որտեղ իր մոտ ամենը լավն է ստացվում մի բան։ Հիմա այնպես է ստացվել, որ ես կարողացել եմ հումորը լավ ներկայացնել, ըստ այն մարդկանց, ովքեր որ ասում են, դա փաստում են, ես չեմ մտածում այդպես, ես մտածում եմ, որ դե նորմալ, այնպես չի, որ հա, անում եմ, ինձ դուր է գալիս, որ ինչ-որ հարցեր կարող են լուծվել դրանից, բայց որպես մասնագիտություն
Այնքան փոխվել է այդ մասնագիտության հետ պահանջները ժամանակի ընթացքում։ Հիմա ես կուզեի հետաքրքիր ֆիլմ լիներ, գեղարվեստական լավ կերպար լիներ, այնքան հասունանալու դեռ տեղ կա, որ ամենալավ կերպարները նոր պիտի գան։ Պիտի հավաքես, որ կարողանաս ցույց տալ։ Այսինքն, եթե ես նույնիսկ հիմա լինեի թատրոնում, ինչ իմ երազանքն էր, ոչ թե է, ես հաստատ էլի դժգոհություն կունենայի։ Ասացիր, լավագույն ժամանակները դեռ առջևում են։ Ինչու մենք չենք կարողանում ընկալել, որ լավագույն ժամանակը հիմա է։ Լավագույն ժամանակը հիմիկվա համար հիմա է։ Պետք է կոնկրետ գիտակցել, որ հիմա լավագույն ժամանակն է։ Գիտակցում ես դու։ Հա, ես ապրում եմ այնպես, որ իհարկե հաշվի չառնելով են բոլոր կողքից ինչ որ նյարդայնացնող բաներ, այո, լավագույն ժամանակը հենց այսօր է, բայց ես համոզված եմ, որ եթե վաղը կա, վաղն էլ է լավը լինելու։ Այ հետո մի քանի տարի հետո էլ լավը լինելու։ Որովհետև լավը դա բացակայումն է վատի, իսկ դա մեր ձեռքերում է։ Որ ասում են, որ չի շատ վատ, ամեն ինչ շատ վատ է, ամեն ինչ շատ վատ է մարդու ներսում, ոչ թե արտաքին աշխարհում, ասենք։ Եթե մարդը տրամադրություն չունի, առավոտ արթնանում է ու սկսում է փնթփնթալ, չգիտեմ, սովորական բնության երևույթի նկատմամբ, ասենք, տերևի ընկնելու, դա տերևի խնդիրը չի, դա մարդու ներքին խնդիրն է, էլ։ Լիանա, քո ծնողները հավատում էին քեզ։ Չգիտեմ։ Շատ անկեղծ եմ պատասխանում ես հարցին, չգիտեմ։ Երբեք չի եղել առիթ, որ հարցնեմ։ Բայց չէ՞ որ այդ հավատը կամ հավատի բացակայությունը դու զգում ես։ Ես էի ինձ հավատում շատ ուժեղ, ու իմ քույրիկներն էին շատ ուժեղ հավատում։ Ծնողներս ավելի այդ կողմից շատ քչախոս են եղել։ Իրենց միակ խնդիրը այն է եղել, որ ես միշտ մարդ մնամ։ Այ այդ մեկը միշտ ամեն անգամ, նույնիսկ հիմա, որ պապաս զանգի, այդ նույնը կասի, որ միշտ հիշի, որ դու մարդ ես, դրա մասին չմոռանաս, խնդրում եմ։ Քո կապվածությունը քո քույրիկների հետ ավելի շատ է, քան քո ծնողների։ Չէ, ուղղակի ես, քանի որ 16-ից արդեն առանձին էի, քույրիկներիս հետ զուտ այդ տարիքային տարբերությունից դուրս գալով ավելի շատ էինք շփվում շատ հարցերի շուրջ։ Ծնողներս բավականին մեծ են, նո բավականին մեծ, ասելով մեծ քույրիկը 43 տարեկան է, պատկերացրեք ծնողներս ինչքան կլինեն։ Այսինքն զուտ իրենք չան, չէի անհանգստացնում շատ հարցերով, չէի, նույնիսկ խոր չէի հարցնում, որ իրենք չէ անհանգստանան, ինչի համար եմ դա հարցնում։ Ավելի շատ ես իրենց նկատմամբ զգում եմ հոգատարություն, ասենք, չգիտեմ, երևի մի քիչ տարօրինակ կհնչի, բայց ոնց որ իմ երեխաների նկատմամբ, իմ ծնողները ոնց որ իմ երեխաները լինեն, որ շատ զգուշ լինեմ հանկարծանեղանան։ Բայց ես երբեք իրենց ամենավատ պահին իրենք չգիտեն ինձ հետ ինչ հակատարվում։ Ես չեմ սիրում ասել դրան մասին իմ ծնողներին։ Դու տան 4-րդ երեխան էիր։ Այո։ Սպասում էին տղայի, ծնվեցիր դու։ Ուհ։ Երբ մենք մեծանում ենք, երբեմն մարդիկ հումորով էսպես պատմում են, բայց մեզ վրա դա հետք է թողնում, որ ինչու է ես անսպասելի երեխա։ Այդ քեզ վրա ինչ-որ հետք թողելա, թե դրան էլ ես կարողացել քո յուրահատուկ մոտեցմամբ թեթև մոտենալ ու անցնել։ Հա, որովհետև եղել եմ, արդեն ուշ եղել, թող իրանք մտածեն։ Չէ, դե հետո հետաքրքիր մի բան, պապաս ունեցել է 3 աղջիկ, դե յուրաքանչյուր տղամարդ հոգու խորքում, չգիտեմ, ինչի սպասում է, որ պիտի տղա ունենա, բայց չեն կարողացել իրենց հնարավորությունները ճիշտ հաշվարկեն։ Եթե դուք ունեցել եք 3 աղջիկ, բնականաբար մեծա լինելու հավանականությունը, որ 4-ն էլ աղջիկ կլինի։ Եկեք չխափանք իրար։ Եվ դե բնականաբար ես եմ լինում, պապա շատ ընկճվում է, հուզվում է, որ ինչի, մի քիչ դրամատիկա, ես ծնված եմ լինում խեղդված, մամաս նայում է ինձ, մտածում աղջիկ են էլ խեղդված, մի կերպուշկի են բերում, տալիս են մամայից, տանում են տուն, պապաս ասում է, որ էլի աղջիկ ես տանը, մի տղա ես մենակ, ինչ-որ դրամա է տեղի ունենում պապայի մենախոսությունը, բայց միշտ պապաս ասում է, որ ես շատ ուրախ եմ, ես շատ ուրախ եմ, դե տարբերակ չունի, մեկ, երկրորդն էլ, չգիտեմ, մենք իրա հետ շատ ընկերական ենք ու այդպես, որպես այդպեսին ինքը բոլորիս էլ ինչ-որ տղայական մեծ հատկություններով մեծացրել է, չգիտեմ, իրա մեջ երևի դա բնած դաբար ինչ-որ բան է եղել, համ շնորհակալ եմ իրեն դրա համար, համ մեղադրում եմ, որովհետև շատ հարցերում հենց այդ շատ խանգարում է, որ ես հիշեմ, որ ես աղջիկ եմ։ Այ Ռուբենի հայտնվելուց հետո ամեն օր հիշում եմ, որ ես աղջիկ եմ։ Մինչև Ռուբենի հայտնվելը ես տղա էի, որը կարող էր իր հարցերը լուծել, իմ համար դուռը պետք չի բացել, այսինքն
Դե Ռուբենը յուրօրինակ ուժեղ համարտա, որ կարող է այնպես անել, որ դու ուզես չուզես աղջիկ լինես։ Բայց մինչև այդ հանդիպած մարդիկ ուղղակի այն որ քոնը չեն էլի որ հասկանան։ Մինչև Ռուբենը անձնականում շատ էս փորձել գտնել քո կեսին, քո տեղը։ Շատ չեմ փորձել գտնել, շատ եմ ուզել մարդկանց մեջ լավը տեսնեմ, չնայած որ այդ չկա մի օրինակ դրվագ իմ կյանքից, որ ես հիշեմ այդ մարդու հետ, մի պատմություն կա, որ հիշելուց անախոր դեմքի արտահայտություն նույնիսկ կունենամ։ Մնացածը դեպքերում, որոնք շատ քիչ են եղել, չէ, շատ նորմալ հասկացել եմ, որ ինձ հետ կապ չունեն այս մարդիկ, այս մարդկանց համար չեմ ես, այսինքն իմ ինձ հետ այդքան էլ հեշտ չի, ինչքան էսպես հեշտ է պատկերացնել, հա, որ կասեմ, բայց ինչ կա իրա հետ, ուրախ, լավ ժամանակ չէ, չէ, որ ես իմ հոգեխորքում մինչև հիմա երեխա եմ, ես դա չեմ թաքցնում, որովհետև շատ առումներով այդ տարիներին լիքը բաների հնարավորություն չկար, ու իմ մեջ երեխան ուղղակի ինչ-որ տեղեր զսպվում էր, շատ, ու հիմա, երբ որ ես գտել եմ այն մարդուն, ով իսկապես եմ, որ իմն է, իրեն շատ բարդ է լիքը հարցերում, բայց ինքը շատ մեծ պատվով դուրս է գալիս ու օգնում է, ու չի վնասում այդ երեխային, որը իմ մեջ կա, որովհետև բոլորիս մեջ կա էլի այդ մանկությունից մնացած անօգնական երեխան, այդ նույն քո ասած, մինչև ինքը ոնց որ ուրիշ մարդ չլիներ, էլի որ հետո գտնում ես քոնին, մտածում ես մնացածը, իս ինչ սխալ մունքներ են եղել, իս ուր էին իմ աչքերը ընդհանրապես, ու այդպես պաշտպանված ես քեզ գում, ուրախ ես քեզ գում, գիտես, որ արդեն մենակ չես։ Երբ 80 տարիքում ես հանդիպում քո սիրուն, ինչ որ առումով ափսոսանք ունես, որն երիտասարդական խենթ տարիները միասին չեք ապրել։ Բացարձակ ինքը պիտի ապրի իրանը առանձին, եւ դու քոնը առանձին։ Հնարավոր չի, եթե դուք երիտասարդ տարիքում հանդիպեք, միգուցե ցերը այդքան գնահատված չլինի, որովհետեւ կա տարիք, որ պիտի այդ ցավը զգաս, պիտի այդ երիտասարդ գեղեցիկ քո երազանքները պետք եղած դեպքում ջարդվեն, որ երբ որ գա, դու արդեն իմաստուն լինես, ի վերջո, էլի, որովհետև տղամարդն էլ իր կյանքում ունենում է դրամաներ, մենք անընդհատ կանանց մասին ենք խոսում, որ մենք գիտեք, մենք երբեք ոչ մի տղամարդու չենք մտածում, որ բայց մի րոպե հլե, էլի, տղամարդը ունի իրավունքներ ի վերջո, ինչքան էլ մենք դա փորձում ենք ամեն կերպ թաքցնենք, մենք միայն պարտավորություններ ենք դնում տղամարդու վրա, բայց չէ որ տղամարդը կարող է սիրել կամ ինչ-որ մեկով տարվել ու ինքնը սխալվել, այդպես լինում է, ու դա էլ բավականին ցավոտ է, որովհետև չգիտես ինչի, մենք մտածում ենք, որ տղամարդը ցավ չի ապրում, ապրում է։ Իրականում դա մեր ամենատարօրինակ կարծրատիպերից է, որ ինչա, իրաց թվում է տղամարդը ինչ-որ փայտ է, ինչ է, չի զգում, զգում է, իրանք ավելի էմոցիոնալ են, ուղղակի իրենց մոտ դոգմա կա, չպիտի ցույց տաս, որտեվ դա, ես այնքան ուրախ եմ, որ իմ կյանքի այս փուլում ես հանդիպել եմ մի մարդու, ում հետ ես այնքան բաց եմ, երևի Դաստայևսկին է ասել, որ հրաշալի է, որ դու ինչ-որ մեկի մոտ ես այնպիսին ես, ինչպես դու ինքդ քո հետ ես, ուրեմն դա է երջանկությունը, որ չես խաղում, հա, ինչ-որ չես արթնանում քնիցդ, ինչ-որ քեզ կարգի բերում ու սենց նստում, որ քեզ լավ ռակուրսից, չէ, ոչ, ի վերջո, կամ իրար հետ հաց ուտելու, օ ես սող չեմ ուտում, ուտում եմ, ես էլ բոլորի նման, ես կարող եմ լինել գզգզված մազերով, որտեվ ես մարդ եմ, ի վերջո այդ որ տղամարդը միշտ պետք է տեսնի հնդրված, երբ պիտի առավոտ, այսինքն ժամ 5-ին պիտի արթնանամ, մազերս ռոկոկո ֆենեմ, թարթիչները սկսեմ նստեմ, որ ինձ լավ տեսնեն, ես մարդ եմ, ես իսկական մարդ եմ։ Լիանա, դու նաև քո տեսակով իսկական ես, ու երբեք ինչ որ հարցերի շուրջ կարծրատիպային չես խոսում, հա, դուք հիմա միասին եք ապրում, թե առանձին, ու ամուսնություն երբ եք նախատեսում, կամ այս շրջանում նախատեսում եք, թե չեք նախատեսում։ Մենք առանձին ենք ապրում, չնայած որ երևի թե Ռուբենի մաման նայում է այս հաղորդումը, ասում է, իրանք իրարից շատ ժամանակ են անցկացնում, հա, ու մենք բոլորս միասին ենք շատ ժամանակ անցկացնում, մենք գնում ենք իրանց տուն, ինքը հաճախ իմ մոտ է լինում, ես նախ իր ընտանիքի հետ այնքան ազատ ու լավ հարաբերությունների մեջ եմ, որ ես հիմա շատ ված բան եմ ասում, բայց ես գնում եմ իրանց տուն, կարող եմ ինչ-որ բան պատրաստենք իրար հետ, մամայի հետ, նկատի ունեմ, ու ինձ մոտ ես տպավորությունը, որ այդ ամուսնությունը ես պետք չի շտապացնել, որովհետև մենք շատ օքեյ ենք, մենք շատ հանգիստ ապրում ենք, ես կարող եմ իրանց տանը մնալ,
Այսինքն դա ինչ որ ֆորմալ բան էր, որ ամուսնանանք կամ ուսնանանք։ Չէ, ամուսնությունը ոչ թե ֆորմալության մասն եմ խոսում, այլ պարզապես զույգերի մոտ գալիս է հետապ, երբ ուղղակի ուզում են ամբողջ ժամանակը միասին անցկացնել։ Երբ որ մի քիչ ավելի ֆինանսապես ավելի կայուն լինենք, որ կարողանանք ոնց ուզում ենք պլանավորենք ամեն ինչ, ոչ մեկին նեղություն չտանք, ինչ ամենակարևորն է, ոչ մեկին նեղություն չտանք, դա իմ կյանքի կարևոր խոսքն է։ Այստեղ գալիս են հայկական իրականության են հիմնական կենցաղային խնդիրները՝ տուն, հարմարություններ։ Հարմարություններ ու ամենակարևորը, որ ընտանիքը երբ որ համալրում է ունենում, դու կարողանաս հոգ տանել իր մասին, էլի, որ ոչ թե, չգիտեմ, օրինակ տակդիր ունենա ինքը, այլ դու արդեն պլանավորում ունենաս, թե ինքը ծնվում է ու ինչ ընտանիքում է ծնվում, ինչ հարմարությունների մեջ է ծնվում ու ինչպիսին ես դու իրան մեծացնելու։ Իսկ երբ որ ինքը ծնվում է ու դու հենց դեռ կենցաղի տակ ես, ոնց ես ասացնելու, դու իրան ժամանակ չես տրամադրում։ Շատ ոգևորությամբ ես խոսում երեխաների մասին ու խոսեցիր նաև ընտանիքի համալրման մասին, հետաքրքիր է այդ ցանկությունը քո մեջ շատ մեծ է, թե դրան էլ հա վերաբերվում ես, որ ժամանակի հետ կգա ու այսպես շատ անհագ մեծ ցանկություն ես փուլում չունես դեռ։ Հա, ամալան արդեն սկսեց ինձ շատ լավ ճանաչել, այդ արդեն լավ է ժամանակի հետ ամեն ինչ, որովհետև ես հանգիստ կլինեմ ու ուրախ կլինեմ, եթե կենցաղից ազատված լինենք ու կենցաղային խնդիրներ չունենանք, որ համալրումը կարողանանք ամբողջությամբ վայելել ու ժամանակը տրամադրել հենց իրեն, ոչ թե օրինակի համար ընթացքում ես անընդհատ զբաղված լինեմ, մտազբաղ լինենք այդ կենցաղային հարցերով։ Իհարկե բոլորս էլ հաստատ բոլոր, չգիտեմ, աղջիկները աշխարհում երևի ամենաշատն են ուզում ունենալ փոքրիկներ, ինչու ոչ, բայց պետք է համապատասխանեցնել նաև կենցաղային ու մնացած բոլոր պայմանները ու նաև ունենալ հնարավորություն, որ լավ մեծացնես փոքրիկիդ։ Բայց կլինի, դե մի օր պիտի լինի։ Քո գործունեության մասին շատ չխոսեցինք, որովհետև զրույցը այսպես շատ անկեղծ գնաց, հոգեբանական դաշտ ու այդ դաշտում էլ շարունակեցինք, բայց առաջկայում ունես ծրագրեր դրսում նկարահանվելու, կխնդրեմ մի փոքր բացես փակագծերը, ինչ նախագիծ է սպասվում ու այս առումով քո արտերգիր մեկնելը, քան որ անձնականի մասին էինք խոսում, նաև արտերգիր մեկնելը ու սիրելիից բաժանումը ինչպես ես պլանավորում։ Քանի որ առաջին անգամ մեկնել ենք ես ու Ռուբենը միասին, հետո մեկ օր է եղել, որ ընդամենը մեկ օրով գնացել եմ նկարահանման հետ եմ եկել, ինքը մնացել էր, որ մեր կատվինն է, մենք կատու ունենք ու այս պարագայում երևի թե եթե երկար լինի միասին կգնանք, որովհետև նկարահանման հրապարակում մենք ընկերներ դարձանք այնտեղ կազմի հետ, դերասանների այնտեղի, ու նաև Ռուբեն ընկերներն են իրենք, ու իրենք միշտ պահանջում են, որ Ռուբենը ներկայացնում են մեր հավաքույտներին, ու ընդհանրապես բաժանվելու կարիք չի լինելու, կարծում եմ ինքը ինձ հետ կգա, հետո շատ օգնող ուժ է դա։ Իսկ նախագծի մասին կարող եմ, քանի որ ես շատ քիչ տեղեկություն ունեմ հիմա դրա մասին, անկեղծ կարող եմ ասել, որ ֆիլմ է պատրաստվում, գեղարվեստական, նաև երևի թե կլինի նույնիսկ սերիալային տարբերակները, ուղղակի ես չգիտեմ, թե որ դրվագում ինչքան ունենամ մասնակցություն։ Նաև այստեղից առաջարկում եմ, որին դեռ սպասում եմ հաստատման, իսկ ընդհանուր առմամբ ես ու Ռուբենը ունենք նորություն, որի մասին հաստատ կջղայնանա, որ խոսում եմ դրա համար, անպայման տեղյակ կպայեմ ես քեզ, ամալյա, հետաքրքիր բան ենք մտածել, հուսով եմ կստացվի, չնայած որ Ռուբը մասնակիցությամբ ծրագրավորող է ու հերո է ավելի, հա, ես բլոգինգից, բայց իդեան շատ հետաքրքիր է, լավն է ու կարծում եմ, որ օգտակար կլինի։ Ռուբենին բերում ես դերասանական դաշտ։ Չէ, կադրում Երևալու է, թե կադրումը Երևալը որպես մեր արվող նախագծի մի մասն է ինքը, ռեալիթի։ Չէ, ավելի հաղորդումային ինչ-որ տարբերակ է։ Պոտրով Ամալյան արտնացող տարբերակ է, որը հետաքրքիր է, նախ շատ պրոդուկտիվ կլինի մարդկանց համար, ովքեր կնայեն դա, լիքը բան կիմանան, ու երկրորդը նաև, դե ես չեմ կարող մի բան անել ու մեջը մի խնդիր չդնել, նաև մի լավ բարի գործ է, որը որ պիտի արվի։
բնության հետ կապ ունի։ Հետաքրիր Ռուբենին հեշտությամբ էս բերել քո դաշտ եւ այն իմաստով, որ ծրագրավորողից բերելս բլոգինգի դաշտ որոշակիորեն եւ այն իմաստով, որ օրինակ ինքը որոշակիորեն իր գրաֆիկը հարմարեցնում է քեզ, այս դեպքում Ռոստով պետք է մեկնեք։ Իհարկե շատ լավ է, որ քո կողքին է լինում, բայց արդյոք իր գործերին դա չի խանգարում։ Դե, ես ասում եմ եւս մի անգամ ինքս այդ մեծահոգի է։ Բլոգինգի դաշտ այդ մի քիչ սխալ կլինի, որովհետեւ այնտեղ հաղորդում է, որը որ ոչ թե ինքը բլոգեր է դառնում, այլ ինքը ճանապարհին կեր է դառնում, կոպիտ ասած։ Իսկ ինքը իր մասնագիտությունը շատ սիրում, ազբաղում է իր մասնագիտությամբ, բայց ինքը հրաշալի բնավորության գիծ ունի, ինքը իր սիրելի մարդկանց համար մի ժամանակ գտնում է, ամուլ բան է անում, էլի։ Կաշառում է։ Իրականում հետո ինքը անհանգիստ է, երբ որ ես մենակ եմ։ Ես ուղղակի փորձանք եմ ու գոնե առաջ օգնություն ինքը ցույց տա, կանդե ես անօգնական մնամ։ Ընդդուք միջի մի բան կտրել, փոկել, գնել, ջարդվել։ Դրա համար ամենալավ տարբերակը, որ ինքը ինձ հետ է։ Իսկ ընդհանուր առմամբ կհարմարեցնենք։ Անդադ ուզում եմ եզրափակեմ ու անդադ իմ մեջ հարցեր են առաջանում, երբ թե եզրափակիչ հարցը տամ։ Քեզ բնորոշելիս նշեցիր, որ ինչ որ առումով հայրիկդ քեզ նաև տղայավարի էր դասերակել եւ չգիտես, դա լավ էր թե վատ։ Ամեն դեպքում կան բնավորության գծեր, որոնք մարդու մոտ հիմնակարային են դառնում, բայց երբ հայտնվում է կողքի տղամարդը, որը ուժեղ է, յուրաքանչյուր աղջիկ ինքնին ձգտում է ավելի շատ աղջիկ լինել։ Քեզ մոտ հեշտ ստացվեց այդ տղայական իր հարցերը լուծող Լիաննայից վերածվել աղջիկը, որի կողքին պետք է միշտ լինի իր տղամարդը, որը կոգնի փորձանքներից կազատի ու ամեն ինչ, եթե ոչ ամեն ինչ, գոնե շատ բան կանի իր փոխարեն։ Չէ, հեշտ չի ստացվել, հիմա միջև մալ ստացվում է, որովհետև դժվար է, էլի դա արմատացած խնդիր է դա։ Մի անգամից փոփոխությունների չեմ ենթարկվում ես ընդհանրապես, հետո իմ մոտ ագրեսիա էր, որ ինձ ուզում են ոնց ուզում են իմ մասն հոգ տանեն։ Դա տարօրինակ բան է, ռեակցիա է տալիս, որ իմ մասին չի հոգ տանում, ես բա ինչ, ես կանեմ սա։ Բայց հիմա քիչ-քիչ դե այդ եմ ասում, ավելի շատ մոտեցման խնդիր է, երբ որ այնպես են անում, որ դու ուզես քո մասին հոգ տանեն, ոչ թե ասեմ, որ ես եմ հոգ տանելու։ Ու ես գոհ եմ, որ ես ուժեղ եմ, որովհետև յուրաքանչյուր պարագայում կինը պիտի ուժեղ լինի։ Այլ հարց է, որ օրինակ լիքը բաների մասին ես տեղյակ եմ եղել, բայց պիտի տեղյակ չլինեի, օրինակ որտեղ պես աղջիկ եմ։ Բայց կյանքի բերումով պապայիս հետ շատ շփումը, հա, լիքը բաների մասին իմանալը բերես նրան, որ ես ավելի տեղեկացված եի, միգուցե ինչ-որ շատ ավելի եսպես ինտ բնավորություն ունեի։ Լիաննա, շնորհակալ եմ շատ-շատ անկեղծ ու անմիջական զրույցի համար ու ինչ որ առումով անկախ մեզանից, հա, խոսեցինք նաև թեմաներից, որոնց մասին դու սովորաբար լռում ես, ու շնորհակալ եմ այդ վստահության համար։ Մերսի, ես էլ եմ շատ շնորհակալ ու շատ հաճելի Ամալիա ջան, ու ուզում եմ, որ միշտ ունենաս հյուրեր, որ վերցնես լավ դրական էմոցիա ու շարունակես այն գործը, որը անում ես, որը շատ լավ ես անում։ Շնորհակալ եմ, շատ ու շատ կարևոր է, երբ նույնիսկ կյանքի խնդիրների մի շարք բարդությունների մասին խոսելիս մնում է այդ դրական էմոցիան եւ ոչ թե բացասականը, որովհետեւ նույն հաղորդման շրջանակում էլ քննարկեցինք մի շարք թեմաներ, որոնք գուցե բացասական են, բայց չքննարկեցինք նեգատիվ տեսանկյունից։ Իհարկե։ Հետևեք Lightroom-ին, միացեք YouTube-ի մալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։